Կայունություն եւ խաղաղություն զգում եք այս իշխանության օրոք։ Իհարկե, թվարկեմ ինչի համար։ Փաստացի խաղաղությունը ինչը թվարկեմ։ Թվարկելու բան չկա։ Մեկ կայունություն եւ խաղաղություն զգում եք այս իշխանության օրոք։ Հա։ Թվարկեք։ Ավելի շատ հանգիստ եմ ինձ զգում, ավելի շատ ապահով եմ զգում, չգիտեմ կցուցադրեք թե չէ, ամեն դեպքում վստահ եմ, որ ամեն բան շատ լավ է լինելու։ Խաղաղություն եւ կայունություն զգում եք այս իշխանության օրոք։ Այո։ Ինչպես։ Այո։ Կայունություն եւ խաղաղություն զգում եք այս իշխանության օրոք։ Այո։ Կնոջս աղբերը, որ թակ տղեն պատերազմեց, զոհվեց։ Կյանքը տվեց այնքան բանի համար, որ մյուսներն էլ կյանք տան էլի։ Չէ, չի կարելի։ Էդի ճիշտ չի։ Խաղաղությունը լավ բան է։ Իսկ եթե ուզում են թուրքին բան անեն, այն ինչ է, այդպես իրանց տեղը ցույց տան։ Ճիշտ ձևով ցույց տալ։ Մարդկային ձևով ցույց տալ, որ իրանք հասկանան։ Իրանք էլ մարդ են։ Կայունություն եւ խաղաղություն։ Այո։ Զգում եք։ Ոչ չենք զգում։ Կայունություն եւ խաղաղություն զգում եք այս իշխանության օրոք։ Խաղաղություն զգում եմ, հա, մանրից, կամաց, կամաց։ Խաղաղություն եւ կայունություն զգում եք այս իշխանության օրոք։ Ես չեմ կարող կոնկրետ բան ասել, որովհետև հիմա իրավիճակը այնքան տատանողական է, որ չգիտեմ, արդյոք այս կառավարությունն է մեղավոր, թե ընդհանուր երկրի աշխարհի վիճակն է, չեմ կարող ասել ուղղակի։ Շատ ենք հալածում այս ղեկավարությանը, ես չեմ պաշտպանում, ի սեր Աստծո, ոչ մեկին չեմ, բայց նաև հասկանում եմ, որ մենակ իրենից չի կախված աշխարհաքաղաքական վիճակից։